Թողմեր Տեր Իսուս Քրիստոսի անունը փառավորվի, ով Աստծո ժողովուրդ, որ մեզ կրկին ավակեց իր խոսքը սերտելու, որպիսի խոսքի միջոցով և Սուրբ Հոգու միջոցով մեր մեջ ծրբությունը կատարելագործի, և մարմնի ու հոգի ամեն պխտությունից օրորի մեզի մաքրի ու ծրբությունը կատարելագործի Աստծո Վախովը։ Ուրեմն խոսքը պիտի մեր մեջ առատությամբ մտնի, որ մեղքը քայքայվի ու դուրս վռնդվի։ Ամեն։ Ամեն։ Այսօրվա մեր սերտողության թեման է Ռոմեացիների 3-րդ գլխից սկսած։ Մենք խոսեցինք, որ Ռոմեացիների 1-3-ը ցույց է տալիս սրիաների և հեթանոսների մեղքի ստրուկ վիճակը, և ամենամեծ մեղավոր վիճակը ցույց է տալիս 3-րդ գլխում։ 4-րդ գլխից սկսած արդեն մեղավոր Ադամից դուրս գալու Քրիստոսի մեջ մտնելն է ցույց տալիս մինչև 8-րդ գլուխ։ Բայց լայի մի խոսում է մեղավոր հրիայի և Եթանոսի մեղքի բնությունից գերի վիճակը, որ հրիաները անունով սուրբ էին, գործերով մեղավոր, հեթանոսները համ անունով էին մեղավոր, համ գործերով էին մեղավոր, բայց Աստված ըստ գործերի պիտի դատի բոլորին, որտև հավատք առա սուրբ գործերի մեռած է, ինչպես մարմինը առանց հոգույա մեռած։ Ամեն։ Ամեն։ Ուրեմն Ռոմեացիների 3-րդ գլուխ, առաջի խոսք, ուրեմն հրյան ինչ առավելություն ունի կամ թլպատությունից ինչ շահ կա, ասենք ինչ է դրա առավելությունը, եթե անունը կա, որ գործը չկա։ Շատ, ամեն կերպով, ամենեն առաջ ան, որ Աստծոյի պատգամները անոնց վստահվեցավ, առաջինը նրանք լսեցին, եթե անոնց մե ոմանք չհավատացին, միտե անոնց անհավատությունը Աստծոյի հավատարմությունը կխափանե, քավլիցի, եթե իրենք աննազան դելան, ասում Աստված բոլորի վրա է բարկանանում, ոչ, նրանց տալիս է չարիքը, իսկ նազանդվողներին բարիքը, որ ասում է տեսեք Աստուն նազանդվողների և Աստուն չնազանդվողների տարբերությունը, Աստուն չնազանդվողները կզարկվեն ցավերով, վաղաժամ մահերով, Աստուն նազանդվողները կորտվեն, երկար տարիների կյանք կունենան, համ երկրի վրա խաղաղ կապրեն, ուրախ, բայց ալածանքների մեջ, և երկնքում էլ ամենաբարձր տեղում կլինեն, ամեն։ Եթե անգամ մեկ արդար լինի տվյալ տեղում, Աստված պիտի տարբերան նշան դնի, ինչպես Փարավոնին ասեց, ով Փարավոն կտեսնես քո կրապած ժողովրդի և իմ ժողովրդի տարբերան նշանները, ամեն։ Նրանք կզարկվեն կրապաշները, բայց Աստծո ճշմարիտ զավակները հարվածներից զերծ կմնան։ Պարզա։ Ուրեմն, եթե անոնց մի ոմանք չհավատացին, միտե անոնց անհավատությունը Աստծոյ հավատարմությունը կխափան է, քավլիցի, սակայն Աստված ճշմարիտ տողը լա է բոլոր մարդիկ սուտ։ Ուրեմն ստեղից է բաժանվում կրոնը, մարդիկ ասում են մենք ճշմարիտ աղանդավորները, Աստծո խոսքը սուտ, դե պետք չէ այդքան խորանալ։ Ճշմարիտ քրիստոնյաներն ասում են մենք սուտ, խոսքը մնա ճշմարիտ, և ամեն արդի պատասխանը տալիս են այսպես կսե Աստվածաշունչը, ամեն։ Աղանդավորները ինչ են ասում, այսպես կսե մեր վարսկան հովիվը, վերջ, ինչ է կա խորացե Աստվածաշնչի մեջ, մեր եղբայրները ոնց են ասում, դա է ճիշտ, բայց Աստվածաշունչը և շնորհքը թաղում է եղբայրներին ու ոչնչացնում է, և ասում է Աստված թողը լա ճիշտ, եղբայրները սուտ, մարդիկ սուտ, եթե մի եղբայր խոսքին հակառակ ուսմում կա, հորին է, նզովյալ լինի Պողոս առաքյալը կսե, եթե անգամ երկնքից հրեշտակ կլինի, եթե անգամ մենք կգանք, կքարոզենք, կավետարանենք սրանից տարբեր, նզովյալ լինեն գաղատացիս առաջի գլուխ, բացեք, ընթերցեք։ Ուրեմն սա ամենաառողջ կետն է, ստեղից է բաժանվում կրոնը և ճշմարիտ քրիստոնեությունը։ Ուրեմն կրոնավորներն ասում են մենք ճիշտ խոսքը սուտ, քրիստոնյաներն ասում են մենք սուտ, որտեվ ստի օր զավակ ենք, թող մենք լանք սուտ, մարդկային լա սուտ մեկ դի վռնդվի, Աստծո խոսքը բարձրանա թագավորի կառավարի բոլորիս, և բոլորս դառնանք մեկ շունչ, մեկ հոգի, մի մտազմունք, միայն Աստվածաշնչով այն միտքը ունենանք, որ Քրիստոս Հիսուսի մեջն է, ամեն։ Ամեն։ Ուրեմն
Սակայն Աստված ճշմարիտ թողել է լայ բոլոր մարդիկ սուտ, որտեղ ինչը մարդկայինա շնչավորա դիվայինա, դիվային ուսմունք պետ չէ եկեղեցում զարգանա, ինչպես գրված է, որպեսի քու խոսքերուդ մեջ արդարը լաս և դա տերվելու ատենդ դուն հաղթիս, եթե դա տելու ես, դու աղթես, որտև դու ես ճշմարիտը, դու ես սուրպը, և միայն արդարու սուրպ դատավորը կարա ճշմարիտ դատանի աստվածաշնչով, որտև նա միայն գիտի սուրպ գրքի յուրաքանչյուր խոսքեր, ամեն։ Ինչպես գրված է, որ որպեսզի քու խոսքերուդ մեջ արդարը լաս, ուրեմն նա խոսքով լեցունա, Քրիստոսի խոսքը իրեն մեջ առատությամբ բնակվում, որ դարելա արդար և Սուրբ Տերովը, և դատվելու ատենդ դուն հաղթիս։ Ուրեմն եթե մեր անիրավությունը Աստծոյ արդարությունը հայտնի կցուցնե, ինչպես ասենք, միթե անիրավ է Աստված, որ իր բարկությունը մեր վրա կբերե։ Եթե մեղքի պատճառով չարիքը թափվում է մեր գլխին, Աստված անիրավը, քավլիցի անիրավը ես եմ, որ չեմ անազանդվում Աստծո պատվիրաններին, Աստված ասերա մի արա, արիր գավազանով կքոթակեմ, կպաջեմ, դու ասում փորձելով, ասում ես հլա փորձեմ անեմ, տեստեմ ծեցկուտեմ, դրա համար էլ Աստված անիրավ չէ, անիրավը մարդնա, որ անիրավություն անում, ու անիրավ սատանան Աստծո թույլատվությամբ չարիքները թափում է, անիրավությունը թափում է չար մարդու գլխին, բայց արդարի արդարությունը իրեն Տերովը ապահովագրում է չարիքից և փորձանքներից, ամեն։ Ուրեմն եթե մեր անիրավությունը Աստծո արդարությունը հայտնի կցուցն է, ինչ ասենք, միթե անիրավ է Աստված, հարցա տալիս, որ իր բարկությունը մեր վրա կբերե։ Մարդկորեն կսեմ, Աստված չի կարա անիրավ լինի, Աստված արդարու սուրբ է, մարդկորեն կսեմ, քավլիցի, նշանակում է ոչ, Աստված չի կարա անիրավ լինի, իսկ անիրավ մարդը չի կարա ճշմարիտ արդար դատ կատարի, ամեն։ Քավլիցի, մարդկորեն կսեմ, քավլիցի, հապա թե ոչ, եթե ձեր ասելով Աստված անիրավա, հապա թե ոչ, ինչպես Աստված պիտի դատե աշխարը, եթե անիրավ ու մեղավորա, մեղավոր դատավորը կարա, մեղավոր աշխարի մեջ արդարու ճիշտ դատաստան որոշի, քավլիցի, չի կարա, ուրեմն Աստված արդարա, և նրա դատը արդարացի ու ճիշտը և Սուրբ Գրային, ամեն։ Բասնզի, եթե Աստծոյ արդարու, Աստծոյ ճշմարտությունը, Աստծո խոսքը, բասնզի, եթե Աստծոյ խոսքը իմ ստությունով սկավելնա, տեսեք, եսի մարդիկ են տես մտածում, էլի, ի ոնց կբացատրենք վերջում, բասնզի, եթե Աստծոյ ճշմարտությունը իմ ստությունով սկավելանա, իր փառքի համար, այլ ես ինչու մեղավորիմը պես դատվիմ, և ինչու համար պետ չես էլ, ինչպես ոմանք մեր վրա չարախոսելով, չարախոսությունը նելով կսեն, թե Պողոսենք են ասում, թե մենք կսենք, չարը գործենք, որպեսի բարինգա, բարի Աստված գա ու մեզ արդարասնի, ատոնք իրապես դատապարտելի են, ուրեմն սրանք նման են այն մոլերան տաղանդավորներին, որոնք հենց հիմա էլ են հորինե դիվային ուսմունք, շնորհքը շահագործողները, որ մենք կարևորը հավատում ենք, ավատքով փրկված ենք, բայց չեն հասկանում, որ ավատն առած գործերի մեռած է, ինչ են իրանք կորինե, թե մենք շնորհքի տակ ենք, որպեսի շնորհքի ճոխությունը շատ երևա, մենք շատ մեղքեր պիտի գործենք ավատքի մեջ, շնորհքի Աստված կգա մեզի կների և իր ճոխ շնորհքը ցույց կտա, թե որքան մեծ է իր արյան զորությունը, մեր մեծ մեղքերը կների և մեզի ուղիղ դրախտ կմցնի։ Այս մարդիկ իրապես դատապարտելի են, մոռացել են, որ Քրիստոսը մեկ եկել է մեղավորի համար, որպես մեղավոր ծնվերա, տառապելա, խաչվելա, հարություն առե, երկրորդ անգամ չի գալիս էլ մեղավորների համար, գալիս է երկնքում օթերի մեջ, սպասելու է իր սուրբ ու անարատ եկեղեցին, որ իրեն դիմավորի, ամեն։ Հաջորդ անգամին գալիս է ոչ թե մեղավորների, պոռնիկներին, անառակներին, որոնք Հիսուսի անունի տակ շնաց է ու չարություններ են արել, գողություններ են արել և իր անունը հայոյել են տվել, ոչ թե գալի է այդպիսիններին տանելու, գալի է այդպիսիններից զատի իր սուրբ եկեղեցին տանի, այդպիսիններին մորթի ու բնաջին ջանի, ամեն։
գնացեք կարտացեք հայտնության բարկության գինու ընձան, ասավ անձամբ ես եմ կող կրտելու, ամեն նրա հանդերսները այրունուտ էր։ Ուրեմն առաջի անգամ եք է մեղավորներին ներելու, մեղքից գարշող աստված մեղավորին չի սիրի, մեղքը չի սիրի, մեղավորի օրարքները չի սիրի, մեղավորին ասիրե, որ նա անկելա դևի ձեռը, եկելա դևին սպանելա, մեղքը գործողին խաչելա, այդ խերջ գառներին փրկելա ու ասելա իմ ճանապարհին հետևեք, որ մի գառնուկը կլսի, Ադամից դուրս կգա եւ Քրիստոսի նման սուրբ կդառնա, Քրիստոսի մեջ մտնելով, կամ այդ մտնելու ճանապարհին կլինի, Աստված այդպիսիներին պիտի հափշտակի ու երկինք տանի, ամեն։ Մեղքի մեջ մնացողներին, մեղքը սիրողներին երբեք երկինք չի տանելու, մեղքի վարձքը մահը, սրով պիտի մեռնեն ու բնաջինջ լինեն Աստծո ժողովրդի միջի բոլոր մեղք գործողները, հիշեք, Ասուս ծնվածը մեղ չի գործում, մեզ կանչող Իսուսի պես մենք էլ սուրբ պիտի լինենք, եթե ուզում ենք սուրբ վայրը ժառանգենք, ամեն։ Ուրեմն ես գաղափարը, խարիսմատական գաղափարը, որ ազատ ենք մենք, շնորհքի տակ ենք, ինչ ուզենք կանենք, Պողոսին էին վերագրում, թե Պողոսն է այդպես քարոզում, բայց Պողոսն ասում էր քավլիցի, մենք այդպես քարոշչություն չունենք, ով այդպիսի բանա քարոզում, թե շնորհքի տակ եք, ինչ ուզեք արեք, Իսուսը կգա իր շնորհքի ճեղությունը, ցույց կտա ձեզի, կսրբի մի վարկյանում երկինք կտան, ես ի ժլավա, բերեն չեն կապ աշխարհում, ատոնք իրապես դատապարտելի են, ամեն։ Թող Տերը փառավորվի, ուրեմն սա խոսում էր այդ հրեական հիմար ուսմունքի մասին, որը սատանայից էր ու մարգարեացել է Պողոսը Տիմոթեոսի ուղերձում, որ վերջին ատենները մեկ քանիները ճշմարիտ սուրբ օգու ուսմունքը կթողեն դիվային վարդապետության եւ ուսմունքների հետեւեկը վազեն, ամեն։ Իսկ դիվային էնիա, որ հորդորումը ազատ մեղ գործես, Աստվածային էինա, որ հորդորումը ու տանումը դեպի կատարյալ սրբության, հասկացաք, որտև առանց խաղաղության ու սրբության մեկը Տերը չի տեսնի, վերջ, ձեզ կանչող Իսուսի պես դուք էլ սուրբ եղեք, որտև նրա միակ փափագն է, որ իր ծնված զավակը, իրենից ծնված զավակը, աճած հասունցած զավակը իր նման սուրբ լինի եւ հոր կամքին ազանդ, ամեն։ Թող Տերը փառավորվի։ Ոչ մեկ մարդ արդար է, ինչ ասում Աստծո ժողովրդին երրորդ խոսքից, շատ աղանդավորներ վկայում են, ասում են այս մարդ չկա, որ արդար լինի, այո, Ադամի մեջ եղած թե կրոնավորները, թե եթանոսները բոլորը պղծված են, Ադամից ծնված մեկը չկա, որ արդար լինի, բայց դրա համար ով որ Ադամից դուրս կգա, ջրով կմկրտվի, կրակի անապատային փորձությունները կանցնի, Քրիստոսի մեջ կմտնի ու կասի Քրիստոսի մեջ մտածներին էլ դատապարտություն ու մեղ գործել չկա, ամեն։ Ուրեմն ինչպես Ադամի մեջ եղած կրոնավորներին ու եթանոսներին չկա սուրբ կյանք ապրելու հնարավորություն, որտեվ իրանց հին մարդը իրենց ապական է պղծել ու մեղքի գերի է դարձրել, նույնպես հին անած Քրիստոս ակած հոգով մկրտված ճշմարիտ սուրբերին չկա մեղ գործել, ամեն։ Այնտեղ էլ սուրբ օգին չի թողում, որ դու մեղ գործես, որտեվ քո մեղքի գործիքները անապատային կրակի փորձությունները մեջ վառել ես, էլ չունես արտադրամասի գործիք, որ մեղ կարտադրես, պարզա Քրիստոս էլ չի թողում, ինչպես մի ժամանակ գերի էիք մեղքի բնությանը, հիմա վեցերորդ գլխում կընթերցենք, գերի եք աստվածային սուրբ օգու բնությանը, ամեն, ալ ոչ թե դու եք, հապա Քրիստոսը, որ ձեր մեջ կբնակվի։ Ուրեմն ոչ մեկ մարդ արդար է, ով մեզի լսող քուրեր ու եղբայրներ, այս կոնտեքստի մեկնությունը լավ հասկացեք, որ ձեր ովիվն են ասում արդարել չկա, մեկնել չկա, այո, Ադամի մեջ չկա, անձով մեկը չի կարա, գործերի օրենքով մեկը չի կարա արդար դառնա, բայց ինը անելով Քրիստոս ակնելով, Ադամին թաղելով անարգանքի գերեզմանոցում, չի կարա մեկը, որ արդար կյանք չապրի, ամեն, եթե ճանապարհը անցնի եւ անարգանքի գերեզմանոցում իրին մարդը վառի ու թաղի, դրա համար մի վերցրեք կոնտեքստի մի նախադասությունը, վերցրեք կոնտեքստը, գլուխը եւ գլուխները ու ամբողջ աստվածաշունչը հերթականությամբ,
տեսեք միշտ քարոզվում է, որ մեղքից տրուկ պետք է մեռնեք, թե մի մասը քարոզում է հոգևոր մանուկ ասակը, որ մեղքի մեջ կլինեք, մի մասը քարոզում է, որ մեղքից կիսա ազատագրվել կլինեք, մի մասը քարոզում է, որ լրիվ ազատագրված ասում քրիստոնյաներ կլինեք։ Ով ինչ վիճակի մեջ է, այդ քարոզն է տալիս։ Ամեն։ Իսկ հոգևոր ասումները Պողոսի նման իրամանուկ վիճակից Ռոմի առաջի գլխից ցույց է տալիս մինչև հասուն Քրիստոսը ակած վիճակը։ Իսկ Ռոմի 7-ը քարոզում են, որ ինչ խղճալի մարդ եմ, բայց ռոմիացիների 8-ը չեն քարոզում, որ էլ Պողոսին դատապարտություն չկա, որտեվ Քրիստոսը հակ է։ Ամեն։ Դրա համար Աստված դրել է մեր սրտին, որ կետ-կետ բացատրենք, թել-թել անենք այս դժվարիմաց մսերը, որ են կանաչի ուտողն էլ մարսի ու հասկանա։ Ամեն։ Ուստիալ, ինչ ասենք, ին երրորդ խոսք, հրյաներս, հավատացյալներս, առավելություն ունենք հեթանոսներին, կես կրոնավորը հեթանոսից որևէ բանով առավելություն ունի, երբեք, էն էլ մեղավոր, էնի արդար անունի տակ է մեղգործում, ավելի դաժան դատապարտված, նա էլ մեղավորի անունի տակ է մեղգործում և նրա պատճառով Աստված չի հայհոյվում, բայց գիրքն ասում է, վայ ձեզի, որ ձեր պատճառով Քրիստոսը կհայհոյվի, ամեն։ Այս սրանց դադաստանը, հրյաների դադաստանը, որ անում ունենք ընդանին ու գործերով մեռած են և բերանից փխսվելու շեմին են, սրանց դադաստանը ավելի դաժանա լինելու, եթե չապաշխար են։ Ուստի ալինչ ասենք, հրյաներս առավելություն ունենք հեթանոսներին, երբեք, ոչ մի բանով։ Թեկուս սկզնականում բացատրեց առավելությունը, որ նրանք պատվիրանները շուտ են լսել, նրանք ամեն բանը տիրոջ մով առաջնային են արել։ Առաջնային են լսել տիրոջ մասին, առաջնային են պատվիրանները լսել, բայց օգուտ չարավ ասում են նրանց Աստծո խոսքը առաջնային լսել, այո։ Որոնք լսեցին ու չպահեցին, այդ խոսքը ոչ թե իրաց փրկեց, հապա իրանց դատապարտեց։ Ուրեմն, Ուստի ինչ ասենք, հրյաներս առավելություն ունինք հեթանոսներին, երբեք, վասնզի, առաջ մեղադրեցինք հրյաները և հեթանոսները, թե բոլորը մեղքի տակ են, նրանք սուրբ անունի տակ են մեղգործում, հավատացյալ, նրանք հեթանոս անունի տակ, իսկ վերջում քու գործերն ա դրվելու, որոնց ծածուկ գործերը մեկ օր կդատվի, Պողոսի քարոզած ավետարանի համեմատ։ Ոչ ավելացրեք գրքի խոսքի վրա, ոչ պակասացրեք, ով ինչ արձ կտա, ասեք այսպես կսե Աստվածաշունչը, պարզա։ Ամեն։ Ինչպես գրված է, թե արդարմը չկա ոչ մեկը, այո, Ադամից բոլոր ծնվածները մեղքի գերի ու ստրուկ են առանց Քրիստոսի, պարզա։ Մեկը չկա, որ ասկանա, մեկը չկա, որ Աստված փնտրե, Ադամի մեջ եղածներին ավերաբերվում, բոլորը խոտորվեցան, մեկտեղ ամպիտան եղան, աղեկությունը նողմը չկա, մեկն էլ չկա, Ադամի ծնվածների մեջ մեկ սուրբ չկա առանց Հիսուսը ունենալու, առանց ինը հանելու, Քրիստոս հագնելու, ամեն, սուրբերը, արդարները, Քրիստոս հագածները պիտի լան, Քրիստոս հագածները էլ Ադամ չունեն, վառել են նրան, անարգանքի գերեզմանոցում, կրակի անապատային փորձությունների մեջ թաղել են այդ նզովվածին, ամեն, տեսել են, ճանաչել են, որ այդ կեղտն է մեկի խափում ու մեղքի մեջ գցում, սուտույս էր տալով, դրա համար էլ նրան թաղեցին և էրացան, ամեն։ Անոնց կոկորդը բաց գերեզման է, եսի թերիայի, թե հեթանոսի, Ադամի սերունդին ավերաբերվում, անոնց կոկորդը բաց գերեզման է, եթե նրանք հրյա են համարում ու բերանները բացելով ինչ ասես իրանց բերանից դուրս են անում, կապ չուն, ուրեմն իրենց Ադամը թաղված չի, կրակի մկրտությունն ընդունած ու վարված չեն, ամեն։ Կրակները կհամովցնեն քրիստոնյաներին, որտեղ նրանց միջի Ադամին կվառեն ու Քրիստոս կձևավորեն, պարզա։ Իսկ եթե նա հրյա ու բերանից անվայել բարերա դուս անում, նրա հրյա լինելը հեթանոսությունից էլ վատ է։ Անոնց կոկորդը բաց գերեզման է, իրենց լեզվով նենգավոր եղան, իժերու թույն կա անոնց շրթունքներում տակ, անոնց բերանը անեցքով ու դառնությունով լեցուն է,
Ուրեմն տեսեք, Հակոբոսը ինչ է ասում. Ան որ իրեն կրոնավոր է սեպում, բայց իր լեզուն չի կարում սանձահարի, անոր կրոնավորությունը փուճ է. Ամեն մարդ արագ պիտի լա լսելու մեջ, դանդաղուքիչ խոսելու և բարկանալու մեջ, որտև մարդու բարկությունը տիրոջ արդար օրենքը չի կատարում, սատանայի օրենքին անազանվում։ Ամեն։ Ուրեմն Անոնց բերանը անեցքով ու դառնությունով լեցունա, թե կեղծրյաների, թե հավատը հեթանոսների կապ չունի։ Ադամի հետևորդներն են կեղծրյաները և հեթանոսները։ Անոնց ոտքերը կաճապարեն արյուն թափելու, ոչ թե խաղաղություն ավետարանելու։ Գործանում ու թշվառություն կա իրենց ճամփաներուն մեջ, խաղաղության ճամփան չճանչցան, իսկական քրիստոնյաները վազնում են խաղաղություն տալու, գնում են խաղաղեցնելու, խաղաղության բարի անարատ ավետանի լուրը տարածելու, իսկ կեղծ կրոնը ու հեթանոսները հակառակն են անում, գնում են անխաղաղության կռվի չարության և անգամ ավետարանը պղծելու և խարդախելու ճանապարով, պարզա։ Աստոյ վախը չկա անոնց աչքերուն առջև։ Աստո վախը ինչ ասում, չարությունը մեղքը ատել կնշանակե։ Ուրեմն Ադամը ձգտում է մեղքը սիրի ու մեղք գործի, եսը սիրելու պատճառով։ Քրիստոնյան ձգտում է Աստո վախը սիրելով մեղքը ատի ու մեղքի բնությունից հեռանա և ազատագրվի։ Պարզա։ Ուրեմն Աստոյ վախը չկա անոնց աչքերի առջև, որ նրանք մեղքն ու չարությունն են սիրում, բայց գիտենք, թե օրենքը, Աստո պատվիրանների օրենքը, ինչ որ կսե, անոնց կսե, որոնք օրենքի տակ են, որպեսզի ամեն բերան գոցվի և բոլոր աշխարը դատապարտվի Աստոյ առջև, վասնզի անոր առջև, որևէ մարմին պիտի չարդարանա օրենքի գործերով, քանզի օրենքով մեղքը կճանչեցվի։ Ուրեմն Աստծո ժողովուրդ կա երեք օրենք, ռոմիացիների գրքում գրված և ամբողջ աստվածաշնչում։ Պատվիրանների սուրբ բարոյական օրենք, որ դի բոլոր դարերում կատարողները կամ կատարելու ձգտողներն են փրկվել։ Հին ուխտում ձգտեցին, որ կատարեն թերի մնացին, որտեղ անձի ուժով արեցին։ Նոր ուխտում հին անեցին քրիստոսական ու քրիստոսը կատարեց իրենց միջից այդ օրենքը, ամեն, որ հին ուխտում չէին կարողացել։ Ուրեմն պատվիրանների օրենքը ամեն դարաշրջանում մնացել է անփոփոխ, որը վերաբերվում է մարմնի և հոգու սրբությանը։ Հիմա մնում է երկու օրենքները, մեղքի մահվան գործելու պարծանքի օրենք, որը անձի ուժի օրենքն է, և հոգու և կյանքի շնորհքի օրենք, որը Քրիստոսի բերած զորավոր օրենքն է, ամեն։ Ուրեմն երբ անձի ուժով ուզում ես պատվիրանների օրենքը պահես, քո մեղավոր վիճակն ես տենում, ավելի մեծ մեղքեր ես գործում։ Տեսեք, ես ասում, օրենքով մեղքի բնությունը, մարդու մեղավոր իրական վիճակն է ճանաչվում, ոչ թե պատվիրանների օրենքով, պատվիրանների օրենքը անձի գործերի պարծանքի օրենքովը պահելով։ Ամեն։ Իսկ Քրիստոսի բերած հոգու և կյանքի օրենքը էլի կատարում է պատվիրանների օրենք, արդեն լման, իրականից, երբ դու քեզնից գարշելով ասում ես, ինչ խղճալի, պղծալի մարդ եմ, Քրիստոս եկուր ինձ ազատի, Քրիստոսը գալիս է, քո մեջ ծնվում է, քո մեջ աճում է, և քո միջից ինքն է պահում պատվիրանների սուրբ օրենքը, ու ասում ես, զավակս, դու օրենքը պահեցիր, ամեն, և դու արդեն ոչ թե քեզ, հապա քեզի ճանաչելով Քրիստոսին ես փառավորում և ասում ես, իմ նման կեղտը բացի մեղք գործելուց ուրիշ բան չի կարող անել, ամեն։ Ուրեմն մեղքի մահվան օրենք, որ Մովսեսը բերեց, Մովսեսի բերածներ, պահա, որ ապրես, գնա անձիդ ուժով թլպատվի ու ուխտարա, որ պատվիրանների սուրբ օրենքը կատարես։ Ուրեմն ես պահելու ձևի օրենքն է փոխվել, մեղքի մահվան օրենքը փոխվել է հոգու և կյանքի օրենքի, որպեսի հոգու և կյանքի բերած սուրբ հոգու զորությունով Քրիստոսը մեր մեջ պահի պատվիրանների օրենքը, այն խստացված օրենքը ու կատարի, ամեն։ Ուրեմն ինչ դուրս եկա, որ մեղքի մահվան օրենքը խաչի վրա մեռավ, ոչ թե այսօրվա աղանդավորների բացատրած պատվիրանների օրենքը,
Ուրեմն անձի է մեռավ խաչի վրա, Քրիստոսի մեջ դրված։ Իսկ եթե անձն է մեռը, ուրեմն անձի գործերու պարծանքի պահելու օրենքն է մեռը, որ բերվի Քրիստոսինը, Քրիստոսը քո մեջ հայտնվի, ինքը ծնվի, մեծանա ու պահի պատվիրանների սուրբ ու բարոյական խստացված օրենքը, որը վերաբերվում է հոգու և մարմնի սրբությանը, որ անոն կատարող մարդիկ անոնցմով կապրեն։ Հին ուխտում չկարողացան անձի ուժով պահեին, դրա համար բերվավ լավագույնը, Քրիստոսինը։ Քրիստոսը գալիս է քո մեջ անձի խառազանումով, անձի դատապարտումով, անձդ խաչում է կրակների մեջ, վառում է, ինքը ձևավորվում է քո մեջ, դու դառնում ես նոր արարած, ալ դու չես լինում ապա Քրիստոսը, և Քրիստոսը սիրով ուրճվանքով պահում է բոլոր մարմնի հոգու սրբությանը վերաբերվող սուրբ պատվիրանների օրենքները ու քեզ սրբությունը նվիրում, նվերի մեջ դու մնացորդ չունես ներդրած, ամեն։ Ուրեմն շնորհքը չասավ պատվիրանները զանցարա, շնորհքի օրենքն ասում է, թաղեմ եսը, դու չես կարա օրենք պահի, թաղ ես գամ քեզի, թաղեմ ես քո միջից պահեմ, ես փառավորվեմ, ամեն։ Դրա համար էլ ասում է, ուրեմն Քրիստոսը մեղքի պաշտոնյա եղավ քավլիցի, Քրիստոսը մեղքը խաչեց, ինքը պատվիրանները պահելու պաշտոնյա դառավ, ամեն, քո մեջ ու քո միջոցով։ Ուրեմն 19 խոսքից նորից կարդամ ու այսքանով ավարտենք այս կոնտեքստը, բայց գիտեն թե օրենքը ինչ կսե, անոնց կսե, որոնք օրենքի տակ են, որպեսի ամեն բերան գոծվի, փակվի, մարդը չպարծենա, թե ես մի բան եմ։ Հենց Կորինթացի առաջինում ասում է, նա ընտրեց ոչիշտերին, պղծվածներին, անարգներին, որ որևէ մարմին չկարա պարծենա, թե մի բարի բան արելա։ Բայց գիտենք, թե օրենքը ինչ որ կսե, անոնց կսե, որոնք օրենքի տակ են, որպեսի ամեն բերան գոծվի և բոլոր աշխարը դատապարտվի Աստծո առջև, վասնզի անոր առջև, որևէ մարմին պիտի չարդարանա օրենքի գործերով, քանզի օրենքով մեղքը կճանաչվի։ Մեղքը հին բնությունը նկատի ունի, Ադամի իսկական կերպարը պահում է, Մովսեսի բերած գործերի պարծանքի օրենքը, պահա որ ապրես, դու ձգտում ես պահելու ամենամեծ այլանդակություններն ես գործում ու վերջում ասում ես, Տեր, ես օրենք պահող չեմ, ինչ խղճալի մեգնեմ, ով կարա ինձ ազատի իմ եսի ճիրաններից, ամեն, ես պղծված մեղքի բնությունից, ես այլասերված գող ավազակից, ով ինձ կարա ազատի ու գնում է գողություն Իսուսին, հենց դրա համար էլ այդ պղծվածին Քրիստոսը խաչի վրա սպանել է, որ քեզ ազատի դրա ձեռքից ու իր գիրկը պահի, ամեն։ Ուրեմն օրենքով մեղքի բնությունը Ադամի կերպարն է, որ ինքը արդար էր երևում քո աչքին քո հինը, արդեն այդ պատվիրանների օրենքի պահելու ձգտումով մեղքի մահվան գործերի պարծանքի օրենքի բերած դիվային զորությունը Աստված օգտագործում է, քո կույր աչքերը բացում է, որ դու օրենք պահող չես, օրենքը զանցարող բնություն ունես, որ դու քեզի ճանաչես, օրենքի դաստիարակման դպրոցն ասնելով վազես Քրիստոսին և հոգու կյանքի շնորհքի օրենքով Տերը քո միջից պահի ու պատվիրանները կատարի, ամեն։ Բարդք է Տեր, և էսի էս թեման շատ դժվարա բացատրված աղանդավորական հովիվների կոմից, և նրանց էլ մեղ չենք դնում, տրված չէ վերուստետ իմաստությունը ու շնորքը, որ կարողանան մեկնեն ու հասկանան, որ սուրբ գրքում հակասական բարեր չկա, օրենքով մեռա օրենքին, որ Աստծո պատվիրանների օրենքը կատարվի, ամեն։ Գաղատացիս երկրորդ գլուխ 19-20 ընթերցեք, սա Ատիկա է ապացություն, ուրեմն Աստված մարդը ինչպես կարդարասն է, ուրեմն տեսեք մինչև երրորդ գլխի սատվածը ցույց տվեց, որ Հրեան ու Եթանոսը մեղքի տիղմի մեջ, ադամական բնության մեջ ստրուկ են և կարան միայն մեղք գործեն, ամեն, երբ Ադամին, անձին, եսին դիմեն, երբ էսի տեսնում մարդը համոզվում է, արդեն ուզում է Ադամից փախնի, իր մեջ օրենք պահող Քրիստոսը գտնի, միայն Քրիստոսը, ուրա անիկա,
ու սկսում եմ անգալ, փնտրել, իրենից գարշելով, օրենքի դաստիարակման դպրոցը անցնելով Քրիստոսին ավազում։ Քանի դու չճանաչես, որ դու կեղտ ու ոչնչություն, անառակ գող ավազակ ես, դու Քրիստոսին չես գնա, ամեն։ Ուրեմն ես ապաշխարության շրջանում Աստված քո կույր աչքերը բացում ես, որ քեզի ճանաչես, ինչ հրեշ բնություն ունես։ Դրա համար հաճախ բերում ա փորձություններ, սայթակումներ, որ դու տեսնես քեզանից գարշես, բայց էլի չես գարշում, էլի քո եսը այդ կեղտոտը ստորին գովերգելով ման ես գալիս ու մեղքի ստրուկ էլ մեռնում ես։ Ում գովերգում ես, նա էլ իր բնավորության գիծը նվիրում ակ է։ Եսին ես գովերգում մեղքի բնությունն ես նվերը ստանում, Քրիստոսին ես գովերգում սուրբ և անարատ բնությունն ես ստանում, ամեն։ Դե գնացեք ու քննեք, եթե հարցեր կունենաք զանգեք կամ մոտիկացեք, ավելի բարակրկիտ կբացատրենք այս թեման։ Աստված մարդը ինչպես կարդարածն է 21-րդ գլխից կարդանք այս վերջի կոնտեքստը։ Բայց հիմա առանց օրենքի, ուշադիր, անձի գործերի պարծանքի օրենքի, Մովսեսի բերած ոչ թե պատվիրանների, հապա պահելու ձևի օրենքի, որ անձին էին ապավինում, պահա որ ապրես, օրենքն էր քարոզում Մովսեսի, պատվիրանների օրենքը պահա անձի զորությունով, որ ապրես, հիմա այդ առանց այդ անձի զորության օրենքի, տեսեք գրվածա, բայց հիմա առանց օրենքի Աստծոյ արդարությունը, կատարյալ սրբությունը, եսի մեկնել եմ, բացատրազն եմ ես ձեզ մեկնում, բայց հիմա առանց օրենքի Աստծոյ արդարությունը, էդի կատարյալ սրբությունն է, հայտնված է, ոնց, թեև օրենքն ու մարգարեները, հենց Մովսեսի գրած օրենքն ու մարգարեները, կվկայեն, թե Աստծոյ արդարությունը, կատարյալ սրբությունը, միայն Հիսուս Քրիստոսի հավատքեն է, որ բոլոր հավատացողներու վրա կլա։ Անգամ Մովսեսի գրած օրենքի գրքում գրված է, որ Քրիստոսով է մարդը կատարյալ սուրբ դառնալու։ Անգամ մարգարեությունները, որ հին ուխտի մարգարեներն են գրել, բոլորը այդ մեղքի, մավան, այդ զորության, այդ գործունեության ժամանակաշրջանում հասկացել են, որ իրենց անձի ուժով չեն կարա օրենք պահի, միևնույն է, մեկը Քրիստոսը պիտի գա, որ մեղքի բնության հարցը լուծի, խաչի վրա մերցնի մեր Ադամից նվերը ստացած բնությունը, յետքը գրքի աղոթքի կյանքով մեզի նոր բնություն շնորի, մեզի տանի մտցնի Քրիստոսի մեջ, նոր կատարյալ սուրբ դարձնի, ամեն։ Ուրեմն Աստծոյ արդարությունը, օրենքն ու մարգարեները կվկայեն, թե Աստծոյ արդարությունը կատարյալ սրբությունը, Հիսուս Քրիստոսի հավատքեն է, որ բոլոր հավատացյալներու վրա կլա, քանզի խտրություն չկա, արդեն էլ կապ չունի Եթանոս թե հրեա, հավատացյալն է քրիստոնյա դառնում թե Եթանոսը, երկուսը ասում է քանդեց ու մեկ ժողովուրդ պատրաստեց խաչի ճանապարհով, հրեային ու Եթանոսի մեջ եղած ատելություններ քանդեց ու բոլորին բերեց եկեղեցու մեջ ճշմարիտ ապաշխարությունով մի տեսակ ժողովուրդ պատրաստեց, չէ՞, անոնք որ Քրիստոսով մկրտվեցան, Քրիստոսը վրայներիցը հական, ալասկ է հետո ոչ էրյակա, ոչ էլույն, ոչ ծառա, ոչ ազատ, ոչ արու, ոչ էլեկ, Քրիստոս է ամենը, ամեն բանի մեջ, Գաղատացից 3:27-28 ընթերցեք, հենց դրա վերևում է գրված, որ օրենքի դաստիարակման դպրոցը գնալ անցնելով Քրիստոսին պիտի գանք, ամեն։ Ասիկա է, ուրեմն օրենքն ու մարգարեությունը վկայում են, թե Աստծոյ արդարությունը Հիսուս Քրիստոսի հավատքեն է, որ բոլոր հավատացյալներու վրա կլա, քանզի խտրություն չկա, վասնզի ամենքը մեղ գործեցին, Ադամի մեջ եղածները բոլորը մեղ գործեցին, հրյա թե Եթանոս, և Աստծոյ փառքից պակսեցան, ամեն։ Բայց անոր շնորհքովը և Քրիստոս Հիսուսով եղած փրկությունով է ձրի կարդարանան, ինչպես Ադամը ձրի իր մեղքի բնությունը նվիրեց մեզ, դրանից առավելագույնն է Քրիստոսի բնությունը, նույնը Քրիստոսը սուրբ կյանք ապրելով այդ բնությունը նվիրել է մեզ, մնում է հավատքով ճանապարհը քայլենք ու մեր սեփականությունը դարձնենք հին մարդին թաղելով, նորը ձևավորելով, ամեն։
Ուրեմն, բայց անոր շնորհքովը, շնոր բառը նշանակում է շնորել, դու այդ գործի մեջ որևէ մաս ու բաժին չունես, ներդրում չունես, նվեր ես ստանում այդ սուրբ կյանքը, ոնց, էդի հետո կբացատրենք, բայց անոր շնորհքովը և Քրիստոս Իսուսով եղած փրկությունովը ձրի կարդարանան, որ Աստված նախապես սահմանած էր քավություն ըլալու, եթե անոր արյանը հավատան։ Ուրեմն ուշադիր, արյունը մեզի մեղքերն ա քավում, խաչի ճանապարհը քայլելով մեղքի բնությունն ա վառում։ Ուրեմն արյունը մեղքերից ա սրբացնում, բայց սուրբ չի դարձնում, խաչի ճանապարհը քայլելով ու չնահանջելով մեղավոր բնությունն ա խաչվում և բնությունից ես ազատագրվում։ Հիմա մեր կարող ու մեր պետքությունը ոչ թե մեղքերի ներումը ստանալն ա, այդի բոլոր աշխարհը ստացել ա, մեղավորի թաղելն ա, մեղքի բնությունից ազատագրվելն ա, ամեն։ Սա է ամբողջ եկեղեցիների կարիքը, որի թերեժիեսի ճիրաններից ազատվեն, մեղքի բնությունը թաղեն անարգանքի գերեզմանոցում ու Քրիստոսը ակնելով սուրբ դառնան։ Ուրեմն հիմա դու պիտի քեզանից գարշես, որ այդ բնությունը թաղես, եթե դու քեզ սուրբ ես տեսնում, բարի ու արդար, երբեք նրան չես թաղի, ամեն։ Ուրեմն Աստված պիտի աչքերդ բացի այնքան թույլ տան կնես, մինչև գարշես լացակումած աղաղակելով Քրիստոսին վազես, ամեն։ Ուրեմն նորից կարդամ 24 խոսքը, ուշադիր եղեք, բայց անոր շնորհքով և Քրիստոս Հիսուսով եղած փրկությունով ձրի կարդարանան, որ Աստված նախապես սահմանած էր քավությունը լալու, եթե անոր արյանը հավատան։ Ուրեմն քավություն, սրբացումը արյունն ա տալիս, մեղքերը քավում ա արյունը, խաչը բնաջնջում ա ադամական բնությունը, խաչի ճանապարհը մինչև Գողգոթա գնալով։ Այս եղավ ապացուցելու համար Աստծոյ արդարությունը, քանզի Աստված իր երկայնամտությամբ ջնջած է նախապես գործած մեր մեղքերը։ Տեսեք նախ անցած քարոզի թեման, որ երբ դուք անցանքների մեջ մեռած էիք, Քրիստոս ձեզ սրբացրեց, լսեք 79 համարի պատգամը, ընդեք հասկանաք, որ արյունը ձեր սաղ մեղքերը ներել ա, բայց խաչի ճանապարհով քայլելով պիտի բնությունը թաղեք ու նոր արարած դառնաք ու արժանանաք հափշտակությանը, ամեն։ Ուրեմն քանզի Աստված իր երկայնամտությամբ ջնջած է նախապես գործած մեր բոլոր մեղքերը, մենք տեղյակ էլ չէինք, ծնված էլ չէինք, գործած էլ չէինք, բայց ադամի մեջ այդ բոլորը նվերը ստացած էինք, Քրիստոսն էլ ադամի մեջ ինի բոլորի մեղքերը վերցեց իր վրա ու մեռավ, որ մեզ ավիտենական մահից ազատի, ու նրա թափած արյունը մեր բոլոր անցանքները ներեց։ Մենակ ասես դել էդ հանցավոր բնությանը չլսեք, զղջացեք ու իմ գիրկ արեք, որ ձեզի ներում ու փրկություն շնորեմ։ Ովոր կզղջա կգա Քրիստոսի գիրկը, իրանման կքայլի, կխոսի, կգործի, իրեն կծառայի, իրեն փառք կբերի, նա կարժանա նա հափշտակությանը և ադամական պիղծ բնությունից ազատագրման, ամեն։ Եթե մեկ ադամից ազատագրված չէ, դժոխքից ազատագրված չէ, կամ պիտի ազատագրված լինես ադամական պիղծ բնությունից, կամ ազատագրման ճանապարհին, ճիշտ ճանապարհին, ոչ թե տարիներով 30-40 տարի տառապես, ոչ, մի քանի տարում պիտի քայքայվի ու դուրս վռնդվի ու Քրիստոսին մոտիկանաս ու հագնես Քրիստոսը։ Ուրեմն քանզի Աստված իր երկայնամտությամբ ջնջած է նախապես գործած մեղքերը, ինչի մար, որ Սատանան ակա չի գա ու ասի դու փրկություն չունես, ասա նզովված, դու չունես, ես փրկված եմ Քրիստոսի շնորհքով, նա չի ասում է, որ դու պիղծ բնություն ունես, չի հիշեցնում իրա բնությունը, որ դու ունես, նա մենակ ասում է, դու որ մեղքեր ես գործել, փրկություն չունես, ասա նզովված, իմ մեղքերի մար փրկության դուռը Քրիստոսն ա բաց է, նա ներել ա, դեռ էլ չկատարած ներսել ա, ներե, իմ գործն ա մենակ թաղեմ հին մարդը, գարշեմ եսից ու վազեմ Քրիստոսին, ամեն։ Ես էլ ինձ ընկնում եմ կեղտ ու ոչնչություն, Սատանա, դու իմ ոտքերի տակ քար ես գցում,
բայց ես ելնում եմ կարևորը, չեմ սիրում մեղքի տիղմը ու վազում եմ Քրիստոսին, ամեն, դա իմ անելիքը։ Մնացածը Տերը, երբ ինձ կասում ցնի, որ քո քարերից չեն կնեմ, հետ էլ Տերս գիտի, ես անոր եմ հանձնել այդ գործը, ամեն։ Ուրեմն Գանձի Աստված իր երկայնամտությամբ ջնջած են նախապես գործած մեղքերը, այսինքն իր արդարությունը այս ժամանակին մեզ ցուցնելու համար, որպես ինքը արդարը լավ արդարացնե Հիսուսին հավատացողը, չասում Հիսուսի մար գործարողը, Հիսուսին հավատա գրքի աղոթքի կյանքին տրվի, վերջ, ու կտեսնես ոնց ես, ոնց ես աճում ու իմ բնությունդ ոնց ա քայքայվում գրքի աղոթքի ներկայության մեջ, սա է քո անելիքը, հավատա ու գնա լվացման և աղոթքի, գրքի աղոթքի կյանքին, ընես կփոխվես, Ադամը տնես կքայքայվի, դուրս կվռնդվի, և Քրիստոսը քե ընես կշնորի նոր կյանք, որ դու կշվարես, դու տեղյակ էլ չես լինի ցորենի ասկի նման, թո ոնց ա աճում, ոնց ա ցորենի ասկը մեծանում և ոնց ա ցորեն տալիս, դա Աստված գիտի, դու տեղյակ չես։ Ուրեմն, որպեսզի ինքը արդարը լա, այսինքն իր արդարությունը, 26 խոսքից, այսինքն իր արդարությունը այս ժամանակին մեզ ցուցնելու համար, որպեսզի ինքը արդարը լա և արդարացնե Հիսուսին հավատացողը, ուրեմն ուր մնաց պարծենալը, խափանվեցավ, որ օրենք են, գործերի օրենք են, ոչ, ապա հավատքի օրենքով ձրի արդարացավ մարդը, հավատալով և գրքի աղոթքի կյանքին, ամենօրյա սերտողության ու աղոթքին տրվելով։ Վասնսի կսեպենք, թե մարդը հավատքով կարդարանա, կատարյալ սրբության կասնի, առանց օրենքի գործերու, առանց եսով որևէ բան անելու, առանց որևէ մի բան անգամ մտածելու, ամեն բանի պատասխանատուն թող Քրիստոսը լինի, ամեն, բարի բանի մեջ, որտեղ նայա բարության ակնու աղբյուրը, ամեն բարի բանը անկե անով և անոր փառքի համար, վերջ, ես բարին անելու միտ չունեմ, ուշ կարողություն չունեմ, բարի համար փառավորվի Տերը, չարի համար նզովվի Սատանան, վերջ, միթե Աստված միայն հրյաներումն է ու հեթանոսներունը, չէ, այո, հեթանոսներունն էլ ա, որտև հեթանոսներն էլ մեր հոր արարած, հորը ստեղծած զավակներն են, բայց էլ պնդի Սատանան մեր հոր ոխը, մեր հոր արարած որդիների ցահանում, հորը ստեղծագործությունը վերցրե ու փճացնում ա, ուրեմն մենք պիտի հասկանանք հրեա, թե հեթանոս բոլորը մեր քուր եղբայրներն են, բայց ընկել են գերի անօրենի ձեռը, դրա համար մենք պիտի հասկանանք, որ մեր քուր եղբայրներն են, որ շատ աղոթենք ու փրկենք հրեաներին ու հեթանոսներին Տերով, ամեն։ Եթե դու նրանց օտար համարես, չես աղոթի, բայց որ քո առազատ ընտանիքի, քո հոր առաջագործության մի մասը համարես, գիշերքցերը կաղոթես քո աղոթքի շնորհիվ օրհնության, ապաշխարության անձրևներ կթափվեն, ամեն, ու շատ գերիներ ու ստրուգներ հրեշ Սատանայի ձեռից կազատվեն, հորդ գանձարանը կմտնեն, որտև այդ բոլորը Քրիստոսի արյան գինն են, թանկագին, ու Սատանան սպանելով տանում ա քո չաղոթելու պատճառով։ Միթե Աստված միայն հրյաներունն է ու հեթանոսներունը, չէ, այո, հեթանոսներուննալ, որովհետև Աստված մեկ է, թլպատությունը ավատքով կարդարանա և անթլպատությունը նույն ավատքով, ամեն, հրյա, հեթանոս նույն ճանապարով են, հրյայի եստ էլ թաղեմ, հեթանոսի եստ էլ թաղեմ, երկուստ էլ պիղծ են, պիտի թաղենք, կանդենք, էդ երկուսի տեղը մեկ քրիստոնյա, հին անած Քրիստոս ակաց, անց ձևավորվի, ամեն, դրա համար Պողոս առաքյալն ասում էր ծննդական կնոջ նման ցավեմ քաշում թերյաներ ձեր մեջ, թե հեթանոսներ ձեր մեջ, որ Քրիստոսը ձեր մեջ ձևավորվի և Քրիստոսը նույնն ա հրյայի մեջ էլ, հեթանոսի մեջ էլ, ամեն։ Սա է հավատքի կարևոր հիմքը, որովհետև Աստված մեկ է, թլպատությունը հավատքով կարդարանա և անթլպատությունը նույն հավատքով, նույն խաչի ճանապարով, արյան և խաչի զորությունը ընդունելով, ուստի մենք հավատքով օրենքը կխափանենք, ոչ, կավլիցի, հապա օրենքը կհաստատենք ու կկատարենք, ամեն։ Ուրեմն շնորհն օրենք չի ասում խափանի,
Շնորհքը չի ասում օրենքը պատրի ու շպրտի, շնորհքը օրենքը խստացնում է դեռ, ես չեկա օրենքն ապրելու, ապա խստացնելու ու կատարելու, ամեն։ Շնորհքը պահողին է փոխում, եսին թաղում, անարգանքի գերեզմանոցում վառում, մոխրացնում, ոչնչացնում և ոչնչությունների մեջ ձևավորվելով ինքն է Քրիստոսը պահում օրենքը ու փառավորվում, ամեն։ Թող փառավորվի մեր Տեր Իսուս Քրիստոսը, երկար տևեց իսկ գլուխը, բայց շատ կարևոր գլուխ էր։ 3-ից 4-ը ու դրանից հետո կարևորը մինչև 8-ը, ու շատիր ետևեք մեր սերտողություններին ու շատ բաներ Սուրբ Օգին կլուսաբանի, ամեն։ Այսքանով ավարտեցինք Ռոմեացիների 3-րդ գլուխը։ Ռոմեացիների 4-րդ գլուխ, Աբրահամին օրինակը։ Ուրեմն ինչպես Աբրահամին ազատեց հեթանոստերից, բերեց ճշմարիտ հոգևոր հայր դարձրեց, նույն ճանապարհով մեզի ցույց է տալիս, որ մենք եթանոսությունից պիտի ազատագրվենք, հին մարդը անարգանքի գերեզմանոցում թաղենք, հին անելով գանք Քրիստոսի մեջ մտնենք, հոգևոր հայրեր դառնանք, ամեն։ Նույն օրինակն է, շատ պարզ ցույց տրված Աբրահամի այս տեղափոխություններով, սայթակումներով հանդերձ։ Հիմա տեսեք, ընթերցում ենք առաջի գլուխ։ Ուրեմն երո մինչև 3-րդ գլխի վերջը հասկացանք, որ հրեա հեթանոսը մեղքի տեղում ընկղված են, նրանք հրեա անունի տակ են ճայճում ընկած, նրանք էլ հեթանոսը անունի տակ նույն մեղքի ճայճում ընկած, էլ կարամ ասեմ, հրեան ավելի ճայճի խորը մասում է գտնվում ու կործանման շեմին, ամեն։ Հիմա անցանք ազատագրման փուլին, թե ոնց Ադամից պիտի դուրս գանք ու Քրիստոսի մեջ մտնենք, այդ է մեր անելիքը Տերովը։ Իսկ այդ անելիքի մեջ հասկացանք, որ ծնվել ու այդ ներքին կյանքի սնել ապետ, գրքի աղոթքի կյանքին նվիրվել ու աշխարից մեկուսանալ, ինչպես Աբրահամը մեկուսացավ նախ աշխարից, ետ իր կեղծ արազատներից ու փարվեց Աստծուն, ամեն։ Ուրեմն ինչ գտավ Աբրահամ, մեր նահապետը մարմնի կողման է։ Վազնզի, եթե Աբրահամը գործերով արդարացածը լար, իրավսն է պարծանք պիտի ունենար, բայց ոչ թե աստոյ արջև, ապա իր գարշելի եսով կպարծենար, եթե մի բան առած լիներ, սրբացման գործում։ Քանզի իրքը ինչ կսե, Աբրահամը աստոյին հավատաց և ան իրեն արդարություն սեպվեցավ, նույնը մենք հավատացինք, մեր մեղքերը ներվեցան, ամեն։ Բայց մեղքերը ներվելով սրբանալով փրկություն չէ ժառանգի, մեղքի բնությունից պիտի ազատագրվես, մեղքի արմատը վառես ու բնաջնջես Քրիստոսով, ամեն։ Ուրեմն քանզի գիրքի ինչ կսե, Աբրահամը աստոյ հավատաց ու ան իրեն արդարություն սեպվեցավ, բայց ան որ գործ մկնե, ուշադիր տպարագրական թերի բանկ աստեղ գրած, բայց ան որ գործ մկնե, վարձքը շնորհքեն եղած չի սեպվի անոր, հապա շահված։ 4-րդ խոսքը կարդում եմ պարզեցված Սուրբ Օգու բացատրածին ձևով, նորից, բայց ան որ գործ մկնե, ինչա, ես պիտի պահեմ, ես պիտի պատվիրանները կատարեմ, ես պիտի ձգտեմ, ես խորեմ եսըտ, այ երբ են հրիան անձի ուժինա ապավինում, ուզում է մի բան անի, որ դրա որպես աշխատավարձ ստանա փրկությունը, սա միշտ մեղքի գերի ամնում, ամեն, ու հա պարտքերա դիզվում իր պարտքի վրա, ու չի կարում գոնե պատվիրանները պահի, որ փրկվի, փրկվելուց հետո էլ եթե հանգարդ փրկվի, բայց չի փրկվի, վարձ չունի, նա լպահելա, որ փրկվի, բայց շնորհքը այդպես չէ, շնորհքն ասում է, դու ձերի փրկվել ես, բարի գործեր կատարելով, ես քո միջոցով կատարում եմ, քե վարձքեր եմ շնորհում, ամեն, ձերի փրկվում ենք, բարի գործեր կատարելով գանձ ենք դիզում երկնքում, հրյան ասում է, չէ, ես պիտի փրկվեմ, ես իմ ուժերով, իմ գործերով պիտի փրկվեմ, որ ես փառավորվեմ երկրի վրա, այդպես էլ մնում է, ոչ, չի փառավորվում, թեկուզ կա շատ կույրերը փառավորում են այդ հովվին կամ հավատացյալին, բայց ինքը փրկությունի ձրկվում է իր անձը սիրելու և անձը փառավորելու պատճառով ու մեղքի գերի մնալով դժոխ կգնում, ամեն։ Հիմա ուշադիր, կարդում եմ 4-րդի ճշմարիտ Սուրբ Օգու բացածը, բայց ան որ գործ մկնե, ուզում է մի բան անի, որ դրանով փրկվի, վարձք չէ իրեն,
Ինչպես շնորհքը ձերի փրկվում էր, բարի գործերով վարձ կեր դիզում, ամեն։ Ուշադիր, բայց ան որ գործ մը կնեսի տպագրական թերի ձևի ագրված, հիմա Սուրբ Հոգու բացատրածը ես ձեզ եմ մատուցանում, բայց ան որ գործ մը կնե, վարձ չէ իրեն, հապա պարտք էր փրկության համար, Աստուն պիտի կատարեր, ամեն։ Ուրեմն Սալը ձգտում է պատվիրանները պահելով փրկության հասնի, էլ ինչ անա որ վարձ կունենա, եւ ոչ պատվիրանները նակարում պահա, ոչ էլ փրկությանը հասնում ու մնում է մեղքի գերի, մեղքի ստրուկ ու դժողքա գնում, ամեն։ Բայց շնորհքը ձերի Աբրահամի նման մեզի հավատում ենք, մեղքերը խոստովանվում են, եթե մեր մեղքերը խոստովանենք անոր, հավատարի մու արդարի անիկա, որ մեր մեղքերը ներում է եւ մեզ արդարություն է շնորհում, ամեն։ Սրբացանք, արդարացանք եւ խաչի ճանապարհն էլ, որ բռնում ենք մեր գարշելի եսին, թաղում ենք, հինը անում ենք Քրիստոս ակնելով, արդար ենք դառնում ու դառնում ենք Տիրոջը բարի գործիք, բարի գործեր կատարելով գանձեր ենք դիզում երկնքում, ամեն։ Հիմա իսկ ով որ անձին է ապավինում, իրեն վարժ չէ, նա ուզում ալը բարի գործ կատարի, որ փրկվի, դենց էլ մնում է չփրկված ու մեղքի գերի, որտև Աստված պետի գա քո մեջ և քո միջից ինքը քեզի սուրբ կյանք շնորի, եթե դու չես ուզում Աստված փառավորվի, երբեք Աստված քեզի մեղքի տիղմից կազատի, դրա համար գնացեք ու քննեք եւ ձեր գարշելի եսի անունը որևէ բարի բարից առաջ չդնեք, միշտ դրեք, որ դու կեղտ եք, ստոր եք, անառակ եք, պիղծ եք, սատանան ինչ ունի, ամենը ձեզ նվիրած է ել, ամեն։ Հավատակ թե չհավատակ, դու էտի եք, եթե չեք հավատում, Աստված թույլ է տալիս փորձություններ ձեր հրեշ բնությունը բացում է, ձեր անառակ կերպարը ցույց է տալում, թե մտքով քանս ինքը պղծեք ու քանս ետ կշնանակ, եթե Տերը թույլ տա, ամեն, եթե Տեր իր բարի ձեռքը վերցնի ու քեզ չպահի պղծությունից, Դավիթից լավը չլինենք, իսկ եթե մենք Տերովը ուրախանանք ու պարծենանք, Տերը երբեք մեզ չի թողի եւ մեզ իր նման սուրբ կդարձնի, ամեն։ Հիմա անցանք առաջ, ես 4-րդ կետը, խոսքը ընթերցում եմ Սուրբ Հոգու պարզ մեկնած ձևով, 3-րդից գանք, քանզի գիրքը ինչ կսե, Աբրամն Աստոյն ավատաց և ան իրեն արդարություն սեփվեցավ, բայց ան որ գործը կուզե ենել, գործով արդարանալ, վարձք չէ իրեն, հապա պարտք էր Աստուն փրկության համար, պետք է կատարի, ամեն, ու հետենց էլ մնում անկատար։ Իսկ ան որ չի գործում, ասում է ես ոչնչություն եմ, բարի բանի մեջ ոչ մի մտածած բան չունեմ, անգամ բարի միտք չունեմ, բայց ան որ գործը չի, բայց ան որ չի գործեր, բայց կհավատա անոր, որ անբարիշտը ձրի կարդարացնե, ամեն, առանց որևէ բան անելու կարդարացնե, անոր ավատքը իրեն արդարություն, սրբություն կսեպվի, ամեն, մնաց սուրբ դառնալը հիմի, մեղքերը կատարած ու չկատարածը ներվավ, մեղքերի արծը ապավագրված է, մնում է մեղքի բնության արծը լուծի, թաղում նրան, քայքայում, անարգանքի գերեզմանոցում հողարկավորում, ամեն, դա արդեն այրունից հետո գալիս է խաչ, ուրեմն փրկության մեջ գոյություն ունի այրուն և խաչ, եթե այրունն ընդունես, խաչը չընդունես, չես սուրբ դառնա, եթե խաշն ընդունես, այրունը չընդունես, դռները փակա, պտի սրբանաս, նոր քայլես այդ ճանապարհը, որ սուրբ դառնաս, ինչպես Դավիթն ալ կհիշե այն մարդու երանությունը, որուն Աստված արդարություն կսեպե առանց գործերի, ու ինչ է ասում Սաղմոսների մեջ, երանի անոնց ատիկա մենք ենք, կսե, որոնց անօրինեությունները ներվեցան միատ խոստովանության աղոթքով, ամեն, և որոնց մեղքերը ծածկվեցան, ախար խոստովանության մեջ, որ դու բան չես անում, դու Քրիստոսին ես շնորհակալ լինում, բայց եթե դու փող տաս ներվի, արդեն դու քե ես փառավորելու, հա, տեսար, փողս փառավորվի, որ շատ փող չունենայի, հիմի մեղքերի մեջ կմնայի, չէ, դրա համար Տերը ամեն քո մարմնից եկած բանը պիղծ է համարում,
Անկամ եթե դու մի մտքով մտածում ես, որ Տերը այս ճանապարով հնարավորա գործի, Տերը այս ճանապարով չի գործում։ Դրա համար ձեր խորհուրդները իմ խորհուրդները չեն, ձեր ծրագրերը, անկամ բարի թվացող ծրագրերը իմ ծրագրերը չեն։ Որքան հեռույա երկինքը երկրից, Եսայի 55-ը բացեք, ընթերցեք, այնքան հեռույա ձեր բարի ծրագրերն ու գործերը իմ բարի ծրագրերից ու գործերից, ամեն։ Դրա համար անգամ մտքով ցեզի ոչինչ մի վերագրեք ու Աստծո փառքը մի գողացեք մտքի միջոցով։ Սայթակելու եք։ Ուրեմն Երանի անոնց կսետերը 7-րդ խոսք։ Որոնց անօրինությունները ներվեցան ու որոնց մեղքերը ծածկվեցան Քրիստոսի շնորհիվ։ Շնորհքով ասավ ներում է ստացել, գնա։ Գնալ հետո սրանից հետո մեղք չգործես։ Գնա ու իմ հետևորդը դարի, հալածվի ու չարչարվի ճշմարտության համար, որ այդ անառակ բնությունը դմեռնի, հինը հանես, ինձի ակնես ու էլ չկարաս մեղք գործես։ Երանի այն մարդուն, որուն մեղչի սեպեր Տերը։ Ինչ եք մտածում, իր անձով պարծեցողին Տերը մեղչի համարի, թե Քրիստոսով պարծեցողին, անձին ապավինողին, թե Քրիստոսը փառավորողին։ Քրիստոսը փառավորողին եւ նրա շնորհիվ սրբացողին Տերը մեղչի համարի։ Ուստի ին երրորդ խոսք։ Ուստի այս երանությունը թլպատության վրա է, թե անթլպատության վրա, քանզի կսեք, թե հավատքը Աբրահամին արդարություն սեփվեցավ, հլա ինքը անթլպատ էր։ Ուրեմն ինչպես սեփվեցավ թլպատության մեջ եղած Ատենը ժամանակ, թե անթլպատության մեջ եղած ժամանակ, ոչ թե թլպատության մեջ, հապա անթլպատության մեջ արդարություն շնորհես Տերը, ձրիաբար էլ չեր էլ սույնատվե և չեր էլ թլպատվե, ամեն։ Ու ետքը արդարանալուց, սրբանալուց, հավատքը և Աստվածը ընդունելուց հետո, ետքը թլպատությունը նշան առավ, իբրև իր անթլպատության Ատենը ունեցած հավատքի արդարության սրբության կնիք նշան, որ այդ նշանը տեսնում էին, ասում էին սրբացածա, ամեն։ Բայց այդ սրբացածները նշանը իրենց մարմնի վրա ընդունելով, եթե գնային նորից մեղ գործեին, իրենց թլպատությունը անթլպատություն կհամարվեր Աստծո կողմից, ամեն։ Նորից եմ կարդում 11 խոսքը։ Ու ետքը թլպատության նշանը առավ, իբրև անթլպատության ժամանակ ունեցած ավատքի արդարության կնիք, որպեսի ինքը հայրը լա այն բոլոր հավատացյալներուն, որոնք անթլպատություն են, անոնց ալ արդարություն սեպվելու համար։ Ուրեմն համ հրյաների հայր դառնա, համ ապաշխարող եթանոսները, որոնք հավատքով Աբրահամի սերունդ ու հետևորդ են։ Եվ թլպատության հայր ոչ թե միայն թլպատություն են եղող հրյաներին, հապա անոնցալ, որոնք մեր հոր Աբրահամին անթլպատության Ատենի հավատքի շավիղների մեջ կքայլեն, ամեն։ Նույն ճանապարով, ինչպես Աբրահամն եկավ, ծրիաբար արդարացավ, ներում շնորվավ և հավատքի տառապանքի ուղին քայլելով հին բնությունից ազատվավ էլ մեղ չգործեց, նույնը հեթանոսները մենք ենք այդ ճանապարով արդարանում ու դառնում հավատքով Աբրահամի սերունդ հոգով հրյաներ, ամեն։ Փառք Տիրոջը, 13 խոսքից ընթերցեմ, Աստծոյ խոստումը հավատքով կստացվի։ 13 խոսք, վասնզի Աբրահամին և անոր սերունդին աշխարը ժառանգելու համար տրված խոստումը ոչ թե օրենքով եղավ, բան արավորը ստանաս, ոչ, հապա հավատքի արդարությունով այլ է, հավատքով արդարացե Աբրահամի սերունդը և այսօրվա ոգևորն էլ միայն կարա հավատքով և Քրիստոսի ճանապարը քայլելով արդարանա և կատարյալ սուրբ դառնա, ամեն։
Քանզի եթե օրենքեն եղողները, օրենքը ոչ թե պատվիրանների օրենքը պահողներն են, նորից եմ շեշտում, անձի օրենքին ապավինողները, ես պիտի պահեմ պատվիրանի օրենքը, որ ես փառավորվեմ, ինուխ տասիկա էր քարոզում, պահա որ ապրես, թլպատվի, Մովսեսի քարոշչությունը ինչ էր, որ առաքյալները Պողոսն ու Բարնաբասը գործ կարակելով տաստիգում հակառակվեցան, եկել էին մի քանի իրաներ ու ասում էին, ուխ տարեք, որ թլպատվեք ու օրենքը պահեք ձեր անձի ուժով, եւ լրիվ ծրագիրը քանդում էին, եւ մարդը չէր կարա այդ ճանապարով սուրբ դառնալ։ Պողոսն ու Բարնաբասը վիճեցին, անգամ լարված պրոցես անցավ, որ սխալ ուսմունք են մտցնում, ասավ դու չես կարա օրենք պահես, դու պիտի մեռնես, ոչնչանաս, Քրիստոսը գա քո մեջ ծնվի ու ինքը միայն օրենք տվող Աստված Քրիստոսն է եւ նա միայն կարա քո միջից օրենքը պահի։ Մեր բնությունը օրենքից գարշող է, նա կխափի քեզ, թե կպահի, բայց կքցի մեղքի տիղմ, ամեն։ Ուրեմն, քանզի եթե օրենքեն եղողները, անձի օրենքին ապավինողները ժառանգորդը լային, հավատքը, հավատքի օրենքը, շնորհքի օրենքը, հավատքը փուչ պիտի ըլլար եւ խոստումը պիտի խափանվեր։ Եթե նա իրոք արդարություն, հին ուխտի այդ պահելու ձևը, պահա որ ապրես, անձ դու պիտի պահես, ես պիտի պահեմ, եթե անձով մարդիկ պահած լինեին եւ կատարյալ սրբության հասած լինեին, բայց ինչու էլ պիտի բերվեր լավագույնը, հինը թերի գտնվեցավ եւ փնտրվեցավ լավագույնը ու գտան լավը, ամեն, որը Քրիստոսն է։ Վասնզի օրենքը բարկություն կգործե, քանզի ուր օրենք չկա, օրինազանցություն էլ չկա։ Ուրեմն ո՞նց է ստուգում, որ տվյալ հրյան իրականից կեղծ է այդ հավատացյալը։ Մեկիչ իր եսիկին կբնում ես, անարժան, ես ասում, նզովված, վերջը եսին վիավորում ես, հենց ինքը տրաքավ արդեն, չասավ ամեն, ամեն, եկպայրս, ավելին ասես, կեղտը դրան արժանի, սրտանց, եթե դու նրան կպնում ես, ինքը կատաղում ա, իր կրոնին կպնում ես, կատաղում ա, կրոնավոր առաջնորդին կպնում ես, կատաղում ա, ինքը օրենքի տակ ա ու նզովված, օրենքի տակ եղած մարդը կբարկանա, տիրոս ծառան պետք չէ բարկանա, պետք չէ վիճի, շնորհքի տակ եղածը հեզա հոգի ա լինում, ամեններում բարեխոսում ողջի պահում, ամեն։ Ուրեմն ով որ բարկանում ա մարմնավոր որևէ արցում, կրոնավոր ասպարեզում, խոսքի մեջ, վեճ, վիճաբանություն ա սարքվում ու ինքը վեճից չի գարշում, հեռանում ու աղոթում, ինքը օրենքի տակ ա ու նզովված, ամեն։ Ուրեմն օրենքի տակ եղածները բարկություն կգործեն, Ռոմեացիների 4:15, ուշադիր, վասնզի օրենքը բարկություն կգործե, քանզի ուր օրենք չկա, անձի եսի փառքի օրենք, օրինազանցություն էլ չկա, մի բան ասում ես, հոգևոր խորեք է տա, մանուկը չի ասկնում, այ քուրջան, դու էլ իր մի ժամանակ մանուկ, դե լրի աղոթք արի այդ մարդում, արի քո խոսելով, քո շատ ասելով, կոպտելով, բղավելով չի ասկանա, քո աղոթելով Տերը հասունություն ու հասկացողություն կշնորի, եւ ինքը գգա կասաներ աղբերս, որ ասում է, ես չի հասկանում, Տերը իրականից ինձ բացեց, կասես փառք ես Տեր, չես ասի փառք է վժան լեզու, փառք է կոպտան գավազան, չէ՞, ինչ օգտագործում ես, հեզություն, խաղաղություն, բարեխոսություն ես օգտագործում, Քրիստոսին ես դիմում, նա կփառավորվի, կոպտում, խայթում, վիավորվում ես, այդ մարդը չի փոխվի, եթե փոխվի, դու դրան ես ապավինելու, քո եսին փառավորելու, ամեն։ Դրա համար ինչքան կոպտեք, խայթեք ձեր զավակներին, ձեր տկար քուրերին ու եղբայրներին, նրանք չեն փոխվի։ Դրա համար հոգևոր այրերը Պողոսի նման ասում են, բարի եղած իրավունք ունեն հրամայելու, բայց հավետ սիրով աղաչում են, որտեղ հրամայականը հարց չի լուծում, բայց կարիք տեղ կա, որ այդ հրամանը պետք է գավազանի դիմես անդաստիրակ գառներին դուս անելու կամ արդեն չափանցածներին խրատելու, եթե այդ սիրո գավազանից դիմում ես բարկությանը, խստությանը, խիստ էլ լինում ես այդ գառան վրա, չի ազդում, արդեն նա պետք է մեկուսանա հոտից, որ չմնաս վնասի իր պոզերով մնացածներին, ամեն։
Ուրեմն Աստծո ժողովուրդ հասկացան, ով բարկանում է օրենքի տակա, օրենքը բարկություն կգործե, քանզի ուր անձի օրենք չկա, օրինազանցություն էլ չկա։ Այսօր համար ժառանգորդը լալը հավատքեն է, անձի ուժով չի, որպեսի շնորքով եղածը լա, որ խոստումը հաստատուն լա բոլոր սերնդին, թերյային, թե եթանոսին, ամեն։ Ոչ միայն անոր, որ օրենք են երեսիրյաներն էին, հապա անոր ալ, որ Աբրահամի հավատքեն այլաց, հեթանոսներից են, որ մեր ամենու հայրն է, ինչպես գրված է, թե քեզ շատ ազգերու հայրերի, թե Աբրահամը բազում ազգերի հայր դարավ Տերովը, Աստոյ արջև, որուն ինքը հավատաց, ան որ մեռելները կվողջացնե, և չեղած բաները եղածներու պես կկանչեսի Քրիստոս դերելի։ Աբրահամին Քրիստոսը հավատքի հայր դարձեց, նույն Եթանոսից եկած, ով Աբրահամ, քեքո հետ էլ ծրագիր ունի, մորդ որով այնից Երեմիա կենտրել եմ, շատ հոգևոր մանուկների ծնող, սնող ու մեծացնող հայրա ուզում դարձնի, ավետարանիչ եւ առաքյալ, ինչու՞ չես արձագանքում այդ կանչին, այն Սուրբ Օքին, որ քո մեջ դրվելա, հայրը ներդրում արե, դրելա, որ քեզ չափազ դարձնի, իր որդուպես օգտագործի ցվրված օտը հավաքելու, արձագանքիր, ականջը տուր Սուրբ Օքու կանչին, որ այսօր կանչում է, եսի կդ մի խստացրու, թաղի դրան, որ հոգևոր հայր դառնաս Աբրահամի պես, ամեն, ու շատերին դեպի Տերովը երկինք առաջնորդես, որ չհուսացած բանին հույսով հավատաց, թե ինքը շատ ազգերու հայր պիտի ըլլա, ինչպես ասվեցավալ, թե քու սերունդդ այսպես պիտի ըլլա, քու սերունդդ, եւ ինքը հավատքի մեջ չէ տկարացած, չէ նայեցավ իր մարմնին, որ արդեն մեռածի պես էր, հույս չկար, որովհետեւ ինքը 100 տարեկանին չափ էր, ոչ էլ Սարայի արգանդին մեռածը լալուն, ան հավատությունով չէ տարակուսեցավ, տարակուսել է երկմտել նա, հը, քննի, որ Աստվածը ասում ու պիտի լինի, ան հավատությունով չտարակուսեցավ Աստոյի խոստումին վրա, ապա հավատքով զորացած Աստոյը փառք տվավ եւ իր մտքին մեջ հաստատ պահեց, թե ան որ խոստ տվավ կարող է ընելու ալ, ամեն, Աստված ստախոս չէ եւ նարաշագործավերջ, հես երկու բան է, վերցրեք ու գնացեք առաջ, դու չեք կարա Աստծո ձեր ճանապարհը ուղղելով մի բարի բան խնդրիք, որ արդեն Աստված առաջ չի, Աստված այն բանն է դնում քո մեջ, որ տարիներ առաջ արդեն իրա մեջ ձևավորվե ու այդ հարցը լուծված է, միայն աղոթի մարդա ու մի երկ մտի, հասավ քեզ չասեցի հավատա ու պտի Աստծո աշ կտեսնես, հիշեք այն դիվարի հայրը, որոսավ կհավատաս, ասավ Տեր, օգնա իմ անհավատությունից էլ ազատվեմ, այսօրվա հավատացյալ կոչվածների մեջ այնքան անհավատության լեգիոններ են մտե, որ Աստծո խոսքը սուտ են հանում, չեն հավատում ու Սուրբ Օքու դեմ հայանքին հավասար մեղք են գործում, Աստծո ճշմարիտ խոսքը ասում են չենք ընդունում, սուտ է ու ճշմարիտ Աստծուն սատության հորտերն են դնում, ուրեմն անհավատությունը համայրա հավասարվում է Սուրբ Օքու դեմ հայոյանքի, որ ամենաճշմարիտ Աստծո խոսքին դու չես հավատում, ուրեմն չես ընդունում, որ դա ճիշտ է, որ հավատաս, դու կփարվես նրա քղանցքին, այնքան կաղոթես Հակոբի պես, մինչև քո աղոթքի պատասխանն առնես, այսօր համար իրեն, ուրեմն, եւ իր մտքին մեջ հաստատ պահեց, թե ան որ խոսք տվավ կարող է ընելու ալ, այսօր համար իրեն արդարություն սեփվեցավ, բայց ոչ միայն անոր համար գրվեցավ, որ իրեն սեփվեցավ, հապա մեզի համար ալ, որոնց պիտի հետագայում սեփվի, որոնց պիտի սեփվի, որ կհավատանք անոր, որ մեռելներեն հարուցանեց մեր Տեր Հիսուսը, ուշադիր 25 խոսքը, որ մեր հանցանքների համար մատնվեցավ, դուլը չէիր ծնված, որոշում էլ չկար դու կծնվեիր, եթե մենակ Աստված գիտեր, բայց նա տեսավ քո մեղքերը ու ներեց,
Ադամի մեջ եղածներին ոմանք ծնված ու ննջած են, ոմանք ծնված էլ չեն, բոլորի մեղքերի համար մատնվեցավ, մեղքերի պատիժը կրեց իր վրա, որ մեր հանցանքներու համար մատնվեցավ և մեզ արդարացնելու, արդարու սուրբ կյանք շնորելու համար հարություն առավ։ Եթե դու ավատ չես ավատում, որ մարդը կարա Հիսուսի նման հարության սուրբ կյանք ապրի, ուրեմն դու չես ավատում, որ Հիսուսը հարություն առե։ Եթե ավատում ես, որ մեղքերի դմար պատիժը կրելա, բա ինչու դրանից հետո չես ավատում, որ կրելա, որ քեզ սուրբ դառնալու դուռը տանի։ Հարություն առե, որ քեզ հարության կյանք շնորի, ամեն։ Ուրեմն մեր անցանքների տեղը փոխան մեզի մեռավ Ադամի միջից հանեց։ Հասավ Ադամ, էլ դու իշխանություն չունես, Սատանա դու նրա վրա իշխանություն չունես, և մեզ էլ արդար կյանք շնորելու համար, ապահով գրելու համար, հարություն առավ, որ հարության կյանք շնորի, լուսո զորությունը կհագնել, Սատանան չկարողանա մեզ օգտագործի։ Ու Աստծո արարած որդիները ծառայեն միմիայն Աստծո նպատակի ու փառքի համար, ամեն։ Թո Տերը փառավորվի, ուրեմն մի բան ավելացնեմ ես կետից, որ հավատքով դու պիտի մտածես, որ դու շատ ազգերի հայր պիտի լինես, և ես կրոնավորների միջից զատվեցա, ինձ ասում ին՝ դու ուզում ես հովիվ լինես, հա, ասում ինչի դա մեղ կա, ոչ, արդեն մի հովիվ կա, հետի հերիք ա, շատերը կուզեն քո հավատքը ջարդել, բայց դու գնա, Տերը յուրաքանչյուր եղբոր ու քրոջ մարդոնց որսոր դարձնելու, հոգևոր հայրեր դարձնելու նպատակ ունի։ Ով կարձագանքի հետ կանչին, ով ամեն ինչը կթողի ու տիրոջը կմոտիկանա, Տերը իրա մեջ հոգևոր հայր կդառնա, և Տերը իրա միջից գովի իր անարատոտ, ամեն։ Այսքանով ավարտեցինք Ռոմեացիների 4-րդ գլուխը, ամեն։